Վերակնիչ քրեական դատարանում քննության առարկա է դարձել երկրորդ նախագահ սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններին մարտի 1-ի գործով բոլոր նյութերը տրամադրելու առաջին ասիանի դատարանի որոշման դեմ դատախազության ներկայացրած բողոքը։ Այսօր մինչ բուն քննության անցնելը Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններ Հովհանես Խուդոյանն ու Արամ Վարդևանյանը ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրին վերակնիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանելյանին։ Ներկայացված հիմքերից մեկն էլ այն էր, որ Դանելյանը չի կարող այս գործով անաչառ որոշում կայացնել։ Ռոբերտ Քոչարյանին կալանավորելու որոշում կայացրած դատավորին հիշեցրին այն դատական նիստը, որի ժամանակ նա թույլ չի տվել ելույթ ունենալ Ռոբերտ Քոչարյանին ու նրա փաստաբանական թիմի անդամներին։ Դատավորը ողի գործողությունները բարձր իսկված այդ հետոստացածները իր հակագրանքը ինքը իսկ դրել Ռոբերտ Քոչարյանի պաշտպանության երկրորդ կողմից հաշվում, եւ այդ հաշվումը լայսվային քննարկման փուլում է, չի կարող անաշխատություն իրականացնել Ռոբերտ Քոչարյանի իրավունքի հաշվմանը վերաբերող գործիքնության ընթացքում։ Դատախազ Պետրոս Պետրոսյանը առարկեց դատավորի ներկայացրած ինքնաբացարկի միջնորդության դեմ, այն որակելով հիմնազուրկ։ Պատկերավոր ասած, սատրակի դատարանին մենք ձեզ կվիրավորենք դուք ինքնաբացարկը հայտնել, բայց դա արդարադատություն իրականացնելու ճանապարհ չէ։ Հովհանես Խուդոյանը Դանելյանի կայացրած դատական ակտի մեջ ենթադրյալ կեղծիք է տեսնում, որը ինքնաբացարկի հաջորդ հիմքն էր։ Կասկածնել ունի, որ Դանելյանի դատական ակտի հեղինակ կամ համահեղինակ է դատավոր Ռուբիկ Մխիթարյանը, ով ավելի վաղ քննել է Քոչարյանի խափանման միջոցի գործն ու նրան կալանավորելու որոշում կայացրել։ Հովհանես Խուդոյանը դատալեքսում փնտրել է Դանելյանի ակտում հանդիպող մեջբերում հակառակ տեսակետի հետ չհամաձայնվելու իրավական հիմքեր առկա չեն, ոչ այն, ոչ թե իրավական արտահայտությունը ու պարզել դատավոր Մխիթարյանը այդ արտահայտությունն օգտագործել է 9 դատական ակտերում, իսկ Արմեն Դանելյանը միայն մեկում՝ Քոչարյանի գործով դատական ակտում։ Համարած կասկածը բարձված չէ հարգելի դատարան, որ ձեր դատական ակտը հնարավոր է դրվել այն դատավորի հետ համատեղ կամ այլ դատավորի կողմից, դուք չեք կարող այս գործով որպես անաչառ դատարան ընդառնալ։ Խուդոյանը դատախազությանը հորդորեց իր հայտարարությունը ընդունել որպես հաղորդում հանցագործության մասին եւ քննել այնպես, ինչպես քննության առարկա դարձավ դատավոր Դավիթ Գրիգորյանի Քոչարյանին անձնական երաշխավորությամբ ազատ արձակելու եւ մարտի 1-ի գործի վարույթը կասեցնելու եւ սահմանադրական դատարան դիմելու որոշումներուն վերաքննիչի դատավորներ Աշակ Վարդանյանի, Մխիթար Պապոյանի եւ Վազգեն Ռուշտունու ենթադրյալ մասնակցության հարցը։ Դատախազ Պետրոս Պետրոսյանը սա վերացականության չափազանց բարձր աստիճան ունեցող հայտարարություն որակ Բոլորս գիտենք, որ դատարաններն օգտագործում են թե վճռավեկ դատարանի, թե սահմանադրական դատարանի, թե եվրոպական դատարանի, թե գործընկեր դատավորների կողմից կայացված որոշումներն ձևակերպումները։ Փաստաբան Արամ Վարդևանյանը ինքնաբացարկի հիմք դիտարկեց փաստը, որ դատավոր Արմեն Դանելյանի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հարցով դիմել է արտադատության նախարարությանը, սակայն դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ չի հարուցվել եւ այս որոշումը այժմ վիճարկվում է վարչական դատարանում։ Փաստացի այս փուլում մենք առնվազն ամբողջովին առնվազն գտնվում ենք կարգապահական պատասխանատվության հարցի վերաբերյալ վեճի մեջ։ Դատախազ Պետրոս Պետրոսյանն առարկեց նաեւ այս հիմքի դեմ։ Վիճարկվում է արդարադատության նախարարության գործողությունները, ոչ թե վիճարկվում է կան կարգապահական վարույթ հարուցելու հիմքեր, թե ոչ։ Ինքնաբացարկի հաջորդ հիմքը բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանի փաստ դրատվականին տված հարցազրույցի այն հատվածն է, որտեղ վերջինս ասել է մեջբերում եմ. Իշխանությունը ցանկանում է, որ մեր բոլոր դատավորները լինեն Արմեն Դանելյանի եւ Աննա Դանիբեկյանի նման, իսկ ընդդիմադիրներն ուզում են, որ դատական իշխանությունը լինի Ալեքսանդր Ազարյանի եւ Դավիթ Գրիգորյանի նման։ Սա պաշտպանական կողմը դիտարկում է որպես վկայություն, որ դատավոր Դանելյանը իշխանության համար ցանկալի անձ է։ Արմեն Դանելյանին բնորոշում է դիտել իշխանությունների համար ցանկալի անձ, այսպիսով հարցականի տարբերելով վերջինիս անաչառությունը ու անկախությունը ոչ միայն սյունքերական գործով, այլև պարասալ։ Դատախազ այս մասով եւս առարկեց, ծանոթ չէ մեջբերմանը, բայց վստահ է կոնտեքստից կտրված է։ ԲԴԽ նախագահը պատասխանել է փաստդրատվականի դիտարկմանը, թե այն բանից հետո, երբ սկսել են մերժել Քոչարյանի փաստաբանների միջնորդությունները կապված վերջինիս խափանման միջոցի փոփոխման հետ, դատարանների նկատմամբ թիրախավորումները նվազել են։ Ռուբեն Վարդազարյանը արձագանքել է, ոչ, չի կարծում, թե թիրախավորումները նվազել են։ Մեջբերում հարցազրույցից. Մենք նույն հրետանու տակ ենք, ինչպես քաղաքական իշխանության կողմից, այնպես էլ ընդդիմադիրների կողմից։ Դատական
իշխանությունն այսօր իրականում անկախ է, մեզ այսօր քննադատում է և իշխանությունը, և ընդդիմությունը։ Քանի որ այդ գործը նշեցիք, ես այդ գործի շրջանակներում կխոսեմ, բայց նման օրինակները բազմաթիվ են։ Իշխանությունը ցանկանում է, որ մեր բոլոր դատավորները լինեն Արմեն Դանելյանի և Աննա Դանիպեկյանի նման, իսկ ընդդիմադիրներն ուզում են, որ դատական իշխանությունը լինի Ալեքսանդր Ազարյանի և Դավիթ Գրիգորյանի նման։ Այդպես չի լինում։ Դատավորներն ունեն իրենց կարծիքը, իրենց իրավագիտակցությունը և յուրաքանչյուր դատավոր իր ձևով է մեկնաբանում այս գործի հետ կապված որոշակի հանգամանքներ։ Բարձրագույն դատական խորհրդից դեռևս չեն արձագանքել Վարդազարյանի հայտարարությունը Դանելյանի ինքնաբացարկի միջնորդության հիմք դառնալու փաստին։ Ես հիմա չեմ ցանկանում մեկնաբանել այդ արտահայտությունը, որտեղ ԲԴԽ նախագահը կարող է ինքը այլ մեկնաբանություն անել, կարող է դիմել ինքը փորձի մեկնաբանել։ Պաշտպան Հովանես Խուդոյանը նախաքննության ընթացքում միջնորդություններ ներկայացրել, պահանջելով տրամադրել մարտի 1-ի մայր գործով բոլոր նյութերը, սակայն քննիչը մերժել էր։ Փաստաբանը բողոքեր ներկայացրել դատարան և 2019 թվականի նոյեմբերին Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Արման Հովանեսյանի նախագահությամբ բավարարել էր բողոքը, պարտավորեցնելով ՀԿՑ-ին Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններին տրամադրել մարտի 1-ի մայր գործով բոլոր նյութերը։ Դատախազությունը բողոքարկում է դատարանի հենց այս որոշումը մեղադրող կողմը, դեմ է գործի նյութերի տրամադրմանը, հողում կատարելով նախաքննական գաղտնիքին։ Դրանով կարող է վնասվել այլ անձանց իրավունքները եւս։ Բայց այդ ամեն ինչը առանձնացվել է ընդ որում ընդրողաբար։ Դատարանը հերացավ խորհրդակցական սենյակ, Արման Դանելյանը իր ինքնաբացարկի վերաբերյալ որոշումը կհրապարակի փետրվարի 3-ին։